Չնայած կորուստներին, Արցախի սահմանամերձ Վաղուհաս գյուղում ավելի քան 600 բնակիչ շարունակում է ապրել և կերտել 230 փոքրիկի ապագան։ Վաղուհասը Մարտակերտի մյուս համայնքներից տարբերվում է նրանով, որ այստեղ փոքրիկ բնակիչները գերակշռում են։ Ամեն ընտանիք նվազագույնը 6 երեխա ունի։ Շատ երեխաներ ունենալը գյուղի 5 ավանդույթներից է, և այստեղ դա հայրենասիրության դրսևորում է համարվում։ Վաղուհասում էլ չլուծված սոցիալական խնդիրները բազմաթիվ են, բայց դրանք աշխատասեր արցախցուն այդքան էլ չեն հուզում։ Այսօր վաղուհասցիներին մտահոգող ամենակարևոր խնդիրն անվտանգությունն է։ Արցախյան առաջին պատերազմում վաղուհասցի գումարտակի հրամանատար Սերգեյ Աբրահամյանը վստահ է 44-օրյա պատերազմի մասին հայաստանյան իշխանությունը տեղյակ էր, Արցախի տարածքների կորուստն էլ դավաճանություն է համարում։ Փաշինյանը երեք չէր, մյուս օրը զրուցեց, որ Արցախ գոյություն չունի։ Այդ մարդը բաց հայտարարի։ Արցախը հանունիք տալիս ենք, անցում ենք խաղա ապրենք, ին եվ վստահ չենք, որ խաղա կալինք, թե չէ։ Իտի ղեկավայի խոսքան։ Ես Լեռնային Ղարաբաղում ավելի լավ եմ գտնում, ապելակերպը, քան Հայաստանի Հանրապետության տարածք։ Սինիքով մի կողմից, Գեղակնիքով մի կողմից, Թավուշով մի կողմից։ Արցախյան 44-օրյա պատերազմում 4 զոհ տված Վաղուհասում չեն հավատում, որ Նիկոլ Փաշինյանը կարող է տարածաշրջանում խաղաղության դարաշրջան բացել։ Բնակիչներն ասում են, Ադրբեջանը չի կատարել նոյեմբերի 9-ի հայտարարության պարտավորությունները, ուստի խաղաղություն էլ չի հաստատվի։ Ո՞ր են մեր գերիները։ Եվ առանց նման կետերի, առաջից հայացքից, որ ստորագրել են իբրև պայմանագիր կոչվածը, բայց ոչ մի կետ չի իրականացվել, ընդամենը հրադադար, ընդ որում խաղապահ, անվանտակ, առանց մանդատի և այլևալ է, դա արդեն իսկ իրենց քաղաքական գործն է, ես չեմ խառնում, բայց ինձ հետաքրում է, ուր են մեր գերին, ասենք մյուս կետերը, կան, իհարկե ոչ, ինչ խաղության մասին կարող խոս լինի։ Այստեղ էլ մտահոգված են, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիր կնքելիս, երբ երկրները ճանաչեն միմյանց տարածքային ամբողջականությունը, Արցախը հնարավոր է Ադրբեջանի մաս դառնա։ Գյուղի բնակիչներն ակտիվ մասնակցություն են ունեցել պատերազմին, չլքելով իրենց տները, կռիվ տալով և պաշտպանելով հայրենի գյուղը։ Հիմա էլ պատրաստ են նույնն անել։ Չել է Ղարաբաղը դուսյա թորի չինա։ Նա երկու տղա ունի, մինը բանակումնա, մինը դրմբոնը աշխատում, որ ասում եմ արիս տեղ գնանք, ասում եմ մամա ուր, յուղը թողը մոր գնամ, բայց ինձանից կլիկը գնամ, բայց երեխակ ես չեն գալիս։ Սիված մնում եմ, ինչ անում։ Չէ, ես համաձայն չեմ, ես պատերազմը ես դուս չեմ եկալ, և ես 13-ը թոռն ունեմ։ Եվ իմ 13 թորնից։ Ես կան հրաց է, եթե վերջում մարդիկ համաձան ուլյանին չինան Ադրբեջանի կազմի մեջ նի մնեն, թոքինան նի մնեն, բայց նաղդը երևի մրշեն անտեղեսպյան պադրաշնքլի մունք Ադրբեջանի կազմի մեջ նի մնեն։ Դա մի հոգվով կարմն էդ կան գործու տանեն, Ղարաբաղը թողեն Ադրբեջանի կազմի մեջ, մի հոգին, կարմա անե։ Իսկ պատերազմից հետո կան մարդիկ, որ բնակություն են հաստատել Վաղուհասում։ Նրանց թվում է Ժուլբերն Սևյանը, որն ընտանիքի հետ Վաղուհաս է տեղափոխվել։ Նա մեկն է 4 հեկտարի այն տղամարդկանցից, որոնք հրաժարվել էին գյուղը հանձնել։ Այսօր էլ վստահ հայտարարում է, 4 հեկտար վերադառնալու է։ Թե ով այդ ծախեմ, թե ով տանեմ, թե ով բերեմ, բան անեմ, Ղարաբաղ մնալու է տա հետ։ Տրամասի խոշիկա։ Դա ես ինձ հույս ունեմ, էլի։ Մենք հլա տակ ջին պտի լողանանք։ Բա ոնց եք հետ բերելու, որ լողանում։ Իրանք բերելու են, ոչ տվել են ես է բերելու։ Բանակցություններ։ Ամեն կրիպ չինք նան է, ով տվել է, նա բերելու է։